Անաձորը սիրում եմ, որովհետև շատ գեղեցիկ քաղաք է, շատ գեղեցիկ բնություն ունի, շատ հրաշալի մարդկանցով լի է, շատ գեղեցիկ մշակութային արժեքներով լի քաղաք է, ունի շատ լավ գեղեցիկ հարուստ պատմություն Անաձորը, և ես չեմ պատկերացնում ինձ որևէ մեկ այլ տեղ ապրելու, ստեղծելու. Իմ ցանկությունս այսօրվա օրով էլ մինչև այսօր ես ինքս ինձ իմ շրջապատին ապացուցել եմ, որ այո, ես իմ ցանկությունն ենք այն մեծ է, իմ սերը, իմ քաղաքի նկատմամբ, որ ես այսօր այստեղ եմ ապրում, այստեղ արարում, իմ հարազատ քաղաքի մեջ, իմ ժողովրդի հետ շփվում։ Մարդուն շրջապատող արժեքները բնութագրում են նրան, տալիս պատկերացումներ անհատի նախասիրությունների, հայտնի ու անհայտ զգացմունքների և այլնի մասին։ Վանաձորցին շրջապատված է Վանաձորով, քաղաք, որի բնակիչը լինելը պատիվ է, բնորան, որտեղ ապրած յուրաքանչյուր օրը իր անջնջելի հետքն է թողնում մարդու բնավորության վրա, դարձնում հյուրասեր, արատաձեռն, բարի և հոգատար։ Վանաձորցուն մշտապես մտահոգում է ընկերոջ, հարևանի և առհասարակ համակաղակացու խնդիրը, ապրել ուրախանալով դիմացինի երջանկությամբ և օգնության հասնել, երբ դրա կարիքը կա։ Այսպիսին է Վանաձորցին, ում բացի անհատական խնդիրներն ու ուրախությունները մտահոգում է նաև քաղաքի խնդիրը, երջանկություն պարգևում դրական ցանկացած փոփոխություն, լորվա թագուհուն, Վանաձորցու հայրենիքը չսիրելը անհնարին է։ Հնարավոր չէ Վանաձորի բնությունը չսիրել, մեր ամբողջ հանրապետության մեջ մեր լորվա հողուջուրը յուրահատուկ բնություն ունի, յուրահատուկ բնություն, որը որ ես չեմ պատկերացնում մի վանաձորցի, որը դա չսիրի, չգնահատի։ Անգամ հավատացնում եմ, որ շատ շատերին հենց Վանաձորում ապրելու, ստեղծելու, արարելու դա շատ ապահում ստեղ մարդու։ Այո, Վանաձորցուն Վանաձորում առաջին հերթին պահում է չքնաղ բնությունը, քաղցրահամ ջուրը, օդն ու այն ամենը, ինչ հանդիսանում է Վանաձորի անբաժանելի մասնիկը, այցեքարտը։ Վանաձորը աշխարհում միակ քաղաքն է, որտեղ հանքային ջուրը հոսում է բոլորին հասանելի աղբյուրից, անմահական թթու ջրից, սիրով խտացած օդից ու սարերի և անտառների մեջ վեր հառնած քաղաքից հեռու մարդն ապրել անկարող է։ Այս ամենն էլ հենց Վանաձորցում դարձնում է բռունցք, անհաղթահարելի ուժ, որն ունակ է պահպանելով ավանդույթները, ստեղծել նոր արժեքներ, շարանգելով սերունդներին հզոր քաղաք։ Ամբողջ ուժով փորձելու ենք անել առավելագույնս Վանաձորը շնասնելու, ավելի գեղեցկացնելու ու ավելի այնպիսի միջավայր ստեղծել, որ յուրաքանչյուր վանաձորցի, այո, հիանա և հպարտանա իր քաղաքով ավելի քան հիմա։ Արման Ափինյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել է Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի ֆիզմատ ֆակուլտետում, զուգահեռ ուսանել է շինարարության նախարարության հանրապետական ուսումնական կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի հաշվապահական դպրոցում, ստանալով արտադրության հաշվապահի որակավորում։ 1999-2001 թվականներին ծառայել է ազգային բանակում, արժանանալով ՍՊԱ-ի կոչմանը, Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների մագիստրոս է։ Արման Ափինյանն իր աշխատանքային գործունեությունը սկսել է 1994 թվականից որպես փականագործ, այնուհետև նույն ընկերությունում որպես ինժիներ, այնուհետև աշխատել է Սանտեխնիկ ընկերությունում որպես տնօրեն, 2001-2005 թվականներին եղել է Լոռի Սանտեխնիկ ընկերության գլխավոր ինժիներ, որից հետո մեկ տարի հանդիսացել է Մարգալատ ընկերության տնօրեն, զբաղեցրել է նաև AG Սերվիզ ընկերության Վանաձորի տեղամասի պետի պաշտոնը, 2007 թվականից մինչև որը զբաղեցնում է Տիգրան և Հայկ ընկերության տնօրենի պաշտոնը, 2008 թվականից Վանաձոր համայնքի ապականու կազմում է, Հայաստանի հանրապետական կուսակցության անդամ է, 3 երեխայի հայրը, ինչպես իր, այնպես էլ փոքրիկների ապագան տեսնում է բացառապես Վանաձորում, չի ժխտում, Վանաձորում խնդիրները շատ են, իսկ որ քաղաքում խնդիրներ չկան,
խնդիրների մասին բարձրաձայնողը եւ դրանք լուծողը մարդն է։ Դրական ցանկացած փոփոխություն իր հետ բերում է լուծում պահանջող նոր մարտահրավեր։ Պետք է լծվել լավատեսությամբ եւ գնալ հաղթանակի ճանապարով։ Վանաձորը ունի բազմաթիվ խնդիրներ։ Չեմ կարծում, որ մի ժամանակ Վանաձորը չի ունենա խնդիրներ, որտեղ մարդության ծգտում է այնքան շատ, ամիշտ լավին, երբեք չենք բավարարվելու։ Այսինքն այսօր խնդիր կա, այդ խնդիրը այսօր լուծվեց, վաղը պետք է ստեղծենք մեկ այլ խնդիր, այդ խնդիրը ստեղծենք, որպեսզի ավելի էլի լավ լինի։ Իսկ այդ խնդիրները լուծելու, այդ լավին հասնելու համար առաջերթին մենք մեր ժողովրդով, մեր քաղաքի վանաձորցիներով պետք է համախմբված լինենք մի լավի, այդ լավ գաղափարի շուրջ, այսինքն լավատեսություն, տեսնենք լավը, հավատանք լավին, հավատանք ինքներս մեզ, մեր ուժերին։ Ես կարծում եմ այդ պարագայում այդ համախմբվածությունն է խնդիրները լուծելու եւ վերացնելու։ Միասնականությունը ուժ է, որը բոլոր ժամանակներում դարձել է ամենաբարձր նվաճումների հիմնակարը։ Այս համատեքստում պետք է գիտակցել, որ ցանկալի արդյունքի համար անհրաժեշտ է առաջին հերթին աշխատել, գիտակցելով, որ այդ աշխատանքը միասնականության քո բաժինն է, երբեք չտարանջատվելով թիմից լինել պատասխանատու առաջին հերթին սեփական եսի նկատմամբ։ Սա հաջողության հասնելու ամենակարճ ճանապարհն է, հաջողություն, որը բոլորինս է։ Ես երբեք չեմ դադարել աշխատել, չեմ դադարել ստեղծել ինչ-որ մի բան, պիտանի լինել իմ քաղաքացիների համար, որ իմ կարիքն է զգացել կամ որևէ ինչ-որ մի բանի կարիք ունեցել են մարդիկ ու ես կարողացել եմ օգտակար լինեմ։ Եվ այսօր էլ լինելով թիմի անդամ ավելի շատ ենք անելու, ավելի շատ ենք մեր ժողովրդի համար փորձելու օգտակար լինենք, մեր քաղաքը ավելի շնացնենք, ես ինքս լավատես եմ եւ կոչ եմ անում բոլորիս լինել առաջերտին լավատես, հավատալ մենք մեզ, մեր ուժերին։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, ուսո պայծառ քո ապագան